Այս ապակյատարայում Կոնվերց բանկի 46 ավանդատուի անունով 123 թերթիկներ են։ Ավանդատուներն էլ պատահականության սկզբունքով չէին ընտրվել։ Բոլոր նրանք, ովքեր մայիսից մինչև հունիսի 30-ը նվազագույնը 50 հազարական դրամ էին ներդրել շանս նոր ժամկետային ավանդին, հնարավորություն էին ստացել մասնակցել խաղարկությանը։ Շանս ժամկետային ավանդը եզակի չէ, բայց տարբերվում է մինչ այժմ բանկում գործող բոլոր ավանդատեսակներից։ Ի տարբերություն մյուս ավանդատեսակների, խաղարկությունը կլինի ոչ թե 1 անգամ, այլ տարվա մեջ 4 անգամ, եւ բացի դրանից այս անգամ խաղարկվեն դրամական գումարներ։ Ասեմ, որ այսօրվա մեր դրամական ֆոնդը կազմում է 1 միլիոն դրամ։ 1 միլիոն դրամ խաղարկային ֆոնդ եւ 6 երջանիկ ավանդատուներ, որ պատահականության սկզբունքով կդառնան շահող եւ կստանան դրամական պարգեւներ։ 5 մասնակիցներ իրենց բյուջեն կհարստացնեն 50 հազարական դրամներով, իսկ 6-րդ ավանդատուն կստանա լուրը 750 հազար դրամ շահելու մասին։ Գլխավոր հաղթողը այդ պահին դահլիճում չէր, բայց ռոպեներ անց ստանալու էր ուրախալի լուրը։ Ընդ որում այս խոշոր շահումը կարող է եւ վերջինը չլինել։ Խաղարկությանը մասնակցած յուրաքանչյուր 50 հազար դրամ ավանդը շարունակելու է մասնակցել հետագա բոլոր խաղարկություններին մինչև ավանդի ժամկետի ավարտը։ Ավանդն ընդունվում է ՀՀ դրամով 36 ամիս ժամկետով, իսկ հետագա խաղարկությունների ժամանակ արդեն խաղարկության ֆոնդը կարող է անցնել 1 միլիոնի սահմանը։ Ի դեպ, Կոնվերս բանկը պարբերաբար կազմակերպում է նման ակցիաներ, իսկ այս պահին բանկում գործում են երջանիկ ծնողներ Վարկային եւ Երևան ավանդային ակցիաները։ Սաթենիկ Հայրապետյան, Վահե Պողոսյան, Հորիզոն։